Ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահ Անուշ Սեթրակյանը քիչ ժամանակ է ունեցել ծանոթանալու Հայաստանի ընտրական օրենսգրքի նախագծին, քանի որ այն Վենետիկի հանձնաժողովի պաշտոնական կայքում հայտնվել է անցած գիշեր։ Այդ քիչ ժամանակում, սակայն, Սեթրակյանը իր համար առանձնացրել է որոշ կետեր, որոնք նրան ստիպում են մտածել, որ Հայաստանում անընդհատ ընթացող բարեփոխումները իրենց իրացումը քաղաքական կյանքում միևնույն է չեն գտնում։ Օրինակ, ըստ Սեթրակյանի, ընտրական գործընթացը ոչ թե կշահի, այլ կտուժի այն դրույթից, որ Հայաստանում քվեարկելու իրավունք ունենան ոչ միայն հանրապետության քաղաքացիները, այլև քաղաքացի չհանդիսացող, բայց հաշվառմամբ գրանցվածները։ Հիմա ինձ ոչ շատ մեծ հարց է առաջանում. Ինչ ասել են մարդիկ, ովքեր գրանցված են Հայաստանում, ինչ նկատառումներով են իրենք գրանցված, եթե իրենք Հայաստանի քաղաքացի չեն։ Այսինքն, այդ շատ աղոտ ձևակերպումը, հա, նշանակում է, որ կարող են հայտնվել բազմաթիվ մարդիկ և իրենց ID քարտերով, և այն թղթերով, որ ընկի բրթե գրանցված են Հայաստանում, և դրանով բազմապատկեն ընտրողների քանակը։ Անուշ Սեթրակյանի մյուս հարցը ընտրացուցակներում հնարավոր վրիպումներին է վերաբերում։ Նախագծում օրինակ նշված է, որ եթե քվեարկողը իր անունը ընտրացուցակում չի գտնում, կարող է դիմում ներկայացնել և հաշվառվել։ Ինչ որ մի փաստաթղթի հիման համաձայն, որը տեղ է կանգնել, կարող է քվեարկել։ Կասեք, բա եվրոպացի էքսպերտները չեն նկատում այդ հակասությունները։ Ոչ, որովհետև եվրոպացի էքսպերտների համար անհասկանալի է, ինչի պիտի կեղծվի և ուրեմն չափորոշիչների միջոցով հստակեցվի ընտրական մեխանիզմը, որը բերվում է ժողովրդի բարօրությանը։ Լուծումը Ազատ դեմոկրատների փոխնախագահը ձևակերպում է հերթապահ նախադասությամբ, հարկավոր է ցուցաբերել քաղաքական կամք, իսկ ընդդիմության դերակատարումը տեսնում է տակտիկական հարցերի շուրջ միավորվելու մեջ, հերթով համախմբված ըստ տեղամասերի սկսել ընտրացուցակների ճշտումը, բայց ոչ ընտրություններից մեկ օր առաջ։